Նիկոլ Փաշինյանն ու ԵԱԿ-ի գործող նախագահ անդրադարձել են Լեռնային Ղարաբաղի շուրջ եւ Հայաստան-Ադրբեջան սահմանին ստեղծված իրավիճակին։ Նրանք կարևոր են համարել հակամարտության համապարփակ կարգավորումը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակում եւ նշել Արցախի բնակության հիմնարար իրավունքների պաշտպանության կարևորությունը։ Մինչև այդ ԵԱԿ-ի գործող նախագահը հանդիպել էր Արադ Միրզոյանին, որտեղ Միրզոյանը հայտարարել էր, որ Հայաստանն Ադրբեջանից կառուցողական դիրքորոշում է ակնկալում շոշափելի արդյունքների հասնելու համար։ Գործընկերոջս մանրամասներ ներկայացրեցի Փարուխ գյուղ Ադրբեջանի զինված ուժերի ներխուժման հետևանքով ստեղծված իրադրության վերաբերյալ, քննարկեցինք Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում տիրող իրավիճակի հետ կապված խնդիրները։ Արադ Միրզոյանը նկատեց, որ ԵԱՀԿ-ում Լեհաստանի նախագահությունը համընկել է ռուս-ուկրաինական պատերազմի հետ։ Այս իմաստով պարզ է, որ այս պահին պատերազմն իր վրա է կենտրոնացնում ԵԱՀԿ-ի ուշադրության մեծ մասը, բայց հայկական կողմը ակնկալում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը շարունակում է մնալ ԵԱՀԿ-ի օրակարգում։ Սա հատկապես կարևոր է այս օրերին, երբ Ադրբեջանը օգտագործում է աշխարհաքաղաքական զարգացումները եւ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների իր քաղաքականությունը շարունակելու համար։ Դրա վառ վկայությունն է մարտի 24-ին Ադրբեջանի ներխուժումը Լեռնային Ղարաբաղի տարածք Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում գտնվող Փարուխ գյուղ։ Բաքվից Երևան ժամանած եվրոպացի բարձրաստիճան դիվանագետը վստահեցրեց, ԵԱՀԿ-ն հանձնարու է նպաստել հարավային Կովկասի խաղաղությանն ու կայունությանը։ Ինձ լրջորեն անհանգստացնում է այն, որ տարածաշրջանում անվտանգային իրավիճակը մնում է շատ փխրուն, և սա իմ ամենակարևոր ուղերձներից մեկն էր հյուրընկալող կողմին։ Մեր զրույցը կենտրոնացած էր տարածաշրջանում իրավիճակի և այն ուղիների բացահայտման վրա, թե ինչպես է պետք ընդլայնել ԵԱՀԿ-ի ներգրավվածությունը Հայաստանի հետ և Հայաստանում։ Արադ Միրզոյանը հիշեցրեց, որ պատերազմից 1.5 տարի անցել գերիններ եւ պատանդներ պահելով Ադրբեջանը շարունակում է խախտել երրակողմ հայտարարությունը։ ԵԱՀԿ-ի գործող նախագահը հույս հայտնեց, որ հնարավոր կլինի առաջընթաց գրանցել հատկապես հումանիտար հարցերում։ Զորափարյան, ժամը լրատվական։